Բարև ձեզ, հարգելի ընկերներ, հարգելի գաղափարակիցներ, հարգելի մարդիկ, ովքեր փորձում են այս աղետաբեր իշխանության դեմ արդյունավետ պայքար իրականացնել։ Այսօր, ինչպես գիտեք, Ռոբերտ Քոչարյանը, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հարցազրույց է տվել այն լրատվամիջոցներին, ովքեր մինչ այժմ դեմ են եղել, դեմ են խոսել իմպիչմենտի գործընթացին։ Այդ լրատվամիջոցները իրականում որպես լրատվամիջոց նրանցից որոշները հետաքրքիր տարօրինակ վարք են ցուցաբերել այս ընթացքում, առիթ չի եղել լրատվամիջոցների գործունեությանը անդրադառնալու, եւ հիմա քանի առիթ կա, ասեմ, ասենք օրինակ դրանցից News.am-ը այդպես էլ չլուսաբանեց մեր այն բացառիկ լրատվամիջոցներից էր, որ օրինակ չլուսաբանեց մեր նամակները հանձնելու այդ գործընթացը, հիշում եք, ապրիլի 28-ին, սակայն ակտիվորեն լուսաբանեց Արսեն Թորոսյանի, ԿՊ-ական Արսեն Թորոսյանի այդ ուղիղ եթերում այդ նամակը ճղել։ Այսինքն նամակ տալը, որը անում էին ընդդիմադիրները, News.am-ը բացարձակ որևէ կերպով չի անդրադարձել դրան, այդպիսի իրադարձություն տեղի չի ունեցել ըստ News.am-ի, սակայն այդ նույն նամակը, որը չի եղել ըստ News.am-ի, այդ նույն նամակը ԿՊ-ական պատգամավորը որ ճղում է, այդ իրա ճղելու վիդեոն նրանք շատ ակտիվ լուսաբանում էին։ Ես դեռ ապրիլի 28-ին էի հայտարարել, որ Հայաստանում կա երկու մարդ, ով դեմ է Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտին, անվստահության գործընթացին։ Մեկը Նիկոլ Փաշինյանն է, հայտնի պատճառներով, որտեվ ինքը չի ցանկանում իշխանությունից հեռանալ։ Մյուսը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն է։ Այդ օրերին բուռն արձագանքներ տեղի ունեցան այդ իմ ասածի վերաբերյալ, որոշ այսպես ցանցային քոչարյանականներ, այդ 18 հոգու մասին է խոսքը, որ դուք արդեն երևի իրանց դեմքերով անգիր գիտեք, սկսեցին աղաղակել, որ երբեք պարոն նախագահը երբեք նման բան չի ասել, չկա նման բան, պարոն նախագահը ասել է, որ ես բոլոր պրոցեսներին կողմ եմ եւ այլն եւ այլն, մեջբերում էին իր նախորդ փետրվարյան ասուլիսից իր խոսքը, որ ի դեպ ըստ իս նույն բանն էր նշանակում, բայց ինչևէ, այդ ինտերնետային քոչարյանականները չքմեղանում էին, ասում էին, որ չկա տենց բան։ Պարոն նախագահը ցանկացած գործընթաց, որը Նիկոլ Փաշինյանին հեռացնելուն է միտված, ինքը կողմ է։ Այսօր երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը պաշտոնապես հայտարարեց այն, ինչ ես ասել էի ապրիլի 28-ին, հետևաբար ինտերնետային քոչարյանականների այդ աղողորում, այդ աղաղակները, որ տիպը երբեք նման բան չի ասել Քոչարյանը, այն մարդը չի, որ որևէ գործընթացի չմիանա եւ այլն, պարզվեց այդքան էլ ճիշտ չէր, մեղմ ասած։ Այսինքն Քոչարյանը ասաց, որ ինքը իմպիչմենտին դեմ է։ Ընդ որում, ամբողջ այդ հատվածը որպեսի բան չանեմ, ինքը շատ բավական խոցելի խոսքով է հանդես եկել կոնկրետ իմպիչմենտի մասով պարոն նախագահը, ես իմ համար ապշեցուցիչ էր հետևյալ բանը, հետևյալ խոսույթը պարոն նախագահի, զուտ իմպիչմենտի մասով չէ, իմպիչմենտի վերաբերյալ չէ։ Ինձ համար ապշեցուցիչ էր, որ պարոն նախագահը հայտարարեց, որ սահմանադրությանը հղումներ անելը լուրջ չի։ Այսինքն ստացվում է, որ պարոն նախագահ Քոչարյանի համար սահմանադրության հղումները լուրջ չեն։ Այդ դեպքում հարց է առաջանում, ինչն է լուրջ պարոն նախագահի համար, որովհետև ըստ իս ցանկացած մարդու, հատկապես նախագահ աշխատած մարդու, հատկապես մարդու, որ քաղաքականությունում ակտիվ ներկայություն է իր փորձում պահպանել, սահմանադրությունը ամենալուրջ բանը պետք է լիներ, սակայն ստացվում է այդպես չի։ Ես ուղղակի մեջբերեմ պարոն նախագահի խոսքը, որպեսզի ձեր համար պարզ լինի, որ ես տենց ինքս ինձնից չեմ հանում, հա, ինքը իմպիչմենտի մասով ասաց, որ պետք է, չգիտեմ, դե ես իմ ժողովուրդ անել, էս անել, այն անել, իսկ ինչ են անում իրանք, այսինքն մենք հղումներ են անում սահմանադրությանը, որը լուրջ չի։ Այն սիրուն անուններով, ինչ որ սահմանադրության վրա հղումներ կատարելով բան, այն սիրուն անուններով, ինչ որ սահմանադրության վրա հղումներ կատարելով բան, անլուրջ է, բա։ Այն սիրուն անուններով, ինչ որ սահմանադրության վրա հղումներ կատարելով բան, անլուրջ է, բա։ Այն սիրուն անուններով, ինչ որ սահմանադրության վրա հղումներ կատարելով բան, անլուրջ է, բա։ Ինչպես լսեցիք, պարոն նախագահ համարում է սահմանադրության արած հղումները անլուրջ։ Ես անձամբ այդպես չեմ համարում, ինձ թվում է ցանկացած քաղաքականության հետ որևէ առնչություն ունեցող, այս պայքարի հետ որևէ առնչություն ունեցող մարդ հասկանում է, որ իշխանափոխություն հնարավոր է բացառապես, իշխանափոխության, այսպես ասեմ, վերջաբանը բացառապես սահմանադրական ճանապարհով է տեղի ունենալու։ Այսօր, հարգելի ընկերներ, ես ձեզ կպատմեմ այն, ինչից ես տեղյակ եմ, ինչ որոշ բաներ կա, որ ձեր համար նոր կլինի, որոշ բաներ կա, որ դուք կիմանաք առաջին անգամ, զսպել եմ, ինձ չեմ պատմել, մտածելով, որ հույս ունենալով, որ պարոն Քոչարյանը չի գնա այդ քայլին եւ չի տորպեդահարի, չի փորձի տորպեդահարել իմպիչմենտի գործընթացը։ Ի դեպ, նաև, այսպես ասեմ, մի հետաքրքիր, այսպես թյուր կարծիք էլ սկսեց այդ ինտերնետային քոչարյանականների մոտ, որ տիպը ես թիրախավորել եմ Հայաստան խմբակցությանը, ուրեմն ամբողջ պատասխանատվությամբ հայտարարում եմ նորից իմ հայտարարությունը, Հայաստանում կա երկու մարդ, ով որ դեմ է Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի գործընթացին։ Դա Նիկոլ Փաշինյանն է եւ Ռոբերտ Քոչարյանը։ Ինչպես տեսնում եք, Հայաստան խմբակցության անուն այս արտահայտության մեջ, այս խոսքի մեջ չկա, չի եղել, եւ քանի ես չունեմ Հայաստան խմբակցության անհատապես առանձին պատգամավորների տեսակետները այս հարցի կապակցությամբ, ես չեմ կարող ասել, որևէ բան այս առումով չեմ կարող ասել։ Այսինքն, երբ որ ես Հայաստան խմբակցության պատգամավոր, օրինակ, չգիտեմ, Ասպրամ Կրպեյանից կլսեմ, որ ինքը դեմ է Նիկոլ Փաշինյանին իմպիչմենտ հայտարարում, ես նաև կասեմ Հայաստանում արդեն կա 3 մարդ՝ Նիկոլ Փաշինյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ Ասպրամ Կրպեյանը։ Սա իհարկե ինչի համար էր արվում, սա փորձ էր արվում ինտերնետային քոչարյանականների կողմից, փորձ էր արվում ներկայացնել, որ տիպը Մալյանը սաղից շուր պիտակավորել է բան, եկեք հավաքվենք, սաղով պատասխան տանք, ինչը իրականությանը չէր համապատասխանում, որովհետեւ ըստ էության դա նույնիսկ իմ ստրատեգիայի մեջ չէր մտնում։ Որովհետեւ Ռոբերտ Քոչարյանը ինչքան էլ դեմ լինի իմպիչմենտի գործընթացին, Ռոբերտ Քոչարյանը իմպիչմենտի սուբյեկտ չի հանդիսանում եւ ոչ էլ, փառք Աստծո, ոչ էլ օբյեկտ է հանդիսանում։ Իմպիչմենտի օբյեկտ հանդիսանում է Նիկոլ Փաշինյանը, իսկ իմպիչմենտի սուբյեկտներ հանդիսանում են Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավորները այս պահի դրությամբ։ Ռոբերտ Քոչարյանը պատգամավոր չի եւ հետեւաբար ինքը իր կարծիքը կարա ունենա այս գործընթացի նկատմամբ, կարա դա լինի դրական, կարա լինի բացասական, դա մեծ հաշվով ինձ կամ Էդգար Ղազարյանին բացարձակ կամ ոչ էլ ձեզ, հարգելի հայրենակիցներ, չի վերաբերվում Ռոբերտ Քոչարյանի մասնավոր կարծիքը։ Այդ չի վերաբերվում մինչև այնտեղ, երբ որ այդ կարծիքը Ռոբերտ Քոչարյանը փորձում է պարտադրել ՀՀ ազգային ժողովի պատգամավորների վրա, խոսքը Հայաստան խմբակցության մասին է։ Այսինքն իր մոտեցում, իր նեգատիվ մոտեցումը իմպիչմենտի գործընթացի վերաբերյալ Ռոբերտ Քոչարյանը պարտադրում է իր կարծիքով, իր ռեսուրս հանդիսացող ազգային ժողովի 28 պատգամավորներին, որոնք այսօր ներկայացնում են Հայաստան խմբակցությունը։ Մենք հիշում ենք, որ այդ նույն գործելաոճը, որը WhatsApp-ից SMS-ներ ստանալով, որ պատգամավորները դուրս են գալի, խոսում են բան, ինչ-որ քննադատում են ինչ-որ բան եւ այլն, մենք դա բազմաթիվ անգամ տեսել ենք, բայց տեսել ենք ՔՊ-ական պատգամավորների մոտ, մենք այդ երևույթը անվանել ենք ուսապարկիզմ, հա, ՔՊ ուսապարկեր ենք անվանել այդ մարդկանց։ Առ այս պահը դեռ բաց է մնում հարցը, որովհետեւ մենք էլ դեռ անհատապես Հայաստան խմբակցության պատգամավորների հետ դեռևս շփվելու լիքը բան ունենք, արդյոք Հայաստան խմբակցության պատգամավորները կընտրեն ուսապարկային գործելաոճը, սա երբեք չխառնել ներխմբակցային կարգապահության հետ, սա իրականում լրիվ ուրիշ բան է, թե իրականում որոշում կկայացնեն, որ հերիք է ինչքան իրանց ստորացնում են ԿՊ-ականները ազգային ժողովում, հերիք է ինչքան նսեմացնում են, կթքեն այդ պայեստ արտասահմանյան պայեստկեքի վրա, որ իրանք գնում են ԿՊ-ականների հետ, այդ պարգևավճարների վրա, որ իրանք կարող չստանան եւ այլն, եւ այլն, ալիքը բաների վրա ու իրական ռեալ արդյունավետ պայքար կսկսեն Նիկոլ Փաշինյանի հեռացման նպատակով։ Սա մենք դեռ կտեսնենք, այսինքն այս մասով դեռևս որոշում չկա։ Մենք այս պահի դրությամբ ունենք միայն Ռոբերտ Քոչարյանի կարծիքը, ինչի մասին ես հայտարարել էի ապրիլի 28-ին, որը անընդհատ փորձում էին ինձ սուտ անել, որ Յանին տենց բան չկա բան, այսօր մարդը նույն ձև հելավ նույն բառերը, որը ես ասում էի, ասեց ես դեմ եմ ախպեր իմպիչմենտին, որովհետև տենց փոխանակ հելնեն փողոց փակեն, ես իմ ինչ-որ տենց իրապատկերացումներով ինչ-որ բաներ անեն, հելել են այնտեղ անլուրջ սահմանադրությանը հղումներ են անում, էլի, ասենք ես ու Էդգար Ղազարյանը։ Ուրեմն կրկնեմ, ցանկացած իշխանափոխություն վերջաբան որպես ունենում է սահմանադրական իշխանափոխության գործընթաց, այսինքն ցանկացած ձևով, որ մարդիկ իշխանություն են վերցնում, նույնիսկ Նիկոլ Փաշինյանը, երբ որ զավթեց 2018 թվականին իշխանությունը, այդ դա իրականացվեց պարլամենտում պրոցեսով, այսինքն ինքը տենց չեկավ նստեց վարչապետի աթոռ, ասաց հոպ, ախպեր, ես եմ, էլ ինձ անել չկա ու տենց մնացել է մինչև հիմա, ոչ։ Ինքը այդ գործընթացը, որը փողոցում իրականացնում էր, զուգահեռ գնում էր նաև պարլամենտում գործընթաց, որը իրար տենց կպավ ու դա եղավ իշխանափոխություն։ Սա ձեզ պրոստը որպես վերջին իշխանափոխության ամենաթարմ դեպք եմ ներկայացնում, որովհետև ձեր հիշողության մեջ դա տեղի պահպանված կլինի։ Ասենք նույն ձև 88 թվականի Ղարաբաղյան շարժումը բերեց, հանգեցրեց պարլամենտական գործընթացի, անկախության հռչակագրի, Գերագույն խորհրդի կազմավորման եւ այլն, հետո Հայաստանի անկախության հանրաքվեի, որից հետո նոր իշխանության ընտրության, Լևոն Տեր-Պետրոսյանի որպես նախագահ ընտրության եւ այլ, եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Այսինքն ցանկացած պրոցեսի մեջ սահմանադրության հղումները ամենալուրջ բանն են, որը կարա տեղի ունենա։ Այլ հարց է, որ Հայաստանում ես եւս մի հոգու գիտեմ, որ ինքը սահմանադրությունը համարում է անլուրջ եւ նաեւ շատ սիրում է այդ մայր օրենքը ոտնահարել, դա Նիկոլ Փաշինյանն է։ Այսինքն այս առումով նմանությունները Նիկոլ Փաշինյանի եւ Ռոբերտ Քոչարյանի մեջ ուղղակի ակնհայտ են։ Իհարկե շատ բազմաթիվ տարբերություններ էլ կան, չի որ տենց ամբողջությամբ նման են, բայց համենայն դեպս մոտեցումների առումով իշխանափոխության դրանք իդենտիկ են։ Հիմա եկեք հասկանանք, ժողովուրդ ջան, ձեր համար հարց է, չէ՞, առաջանում, բայց ինչի՞ է Ռոբերտ Քոչարյանը տորպեդահարում մի հատ պրոցես, փորձում է ամեն գնով փչացնի այս պրոցեսը, որ հանկարծակի իմպիչմենտի գործընթաց չսկսի ու ըստ էության հանկարծակի Նիկոլ Փաշինյանը 26 թվականից շուտ չհեռանա։ Դες հարց է, նորմալ հարց է առաջում, չէ՞։ Ախր ինչի ոնց կարա տենց բան լինի։ Ես այդ հարցը ի դեպ շատ եմ լսում։ Շատ եմ լսում նաև ես վերջերս զարմացած ինչ որ տենց բանը, որ մենք չենք պատկերացնում։ Իրականում մենք սենց ապրում ենք, չգիտենք, որ Ռոբերտ Քոչարյանը այդ առումով Նիկոլ Փաշինյանի հետ լրիվ ամբողջությամբ համակարծիք է։ Այլևս փաստ է, որ Ռոբերտ Քոչարյանը սպասում է 2026 թվականին։ Խնդիրն այն է, թե ինքը իր հետ ինչքան մարդ կսպասացնի, այսինքն ինքը հիմա ուզում է իր պատկերացումներով իր Հայաստան խմբակցությունը սպասացնի, փչացնի մինչև վերջ, որտեվ այդ արանքում իրանք փչանալու են շատ վատ ձևերով, շատ վատ ալնելու, էլի, որտեվ այդ չորեքշաբթի օրվա նիստերը իրանք ամեն անգամ ավելի ծանր են անդրադառնում։ Ընդ որում ասեմ, Ռոբերտ Քոչարյանը Հայաստան խմբակցության իր այդտեղ երկու մաս կա Հայաստան խմբակցության մեջ, դա Հայ հեղափոխական դաշնակցությունն է, որը ի դեպ ուշադրություն հարգելի լրագրողներ, Հայ հեղափոխական դաշնակցությունում վերջին շաբաթ, երկու շաբաթվա մեջ մասնավորապես ակտիվ քննարկում է գնում Ռոբերտ Քոչարյանից առանձին 2026 թվականի ընտրություններին մասնակցելու հարցը։ Սա դուք կարող եք հանգիստ ցանկացած դաշնակցականի գործչի, հատկապես պատգամավորի հարցնել, նրանք ձեզ կպատասխանեն հետևյալ կերպ, որ անպայման կխուսափեն պատասխանից, անպայման կասեն, որ դեռևս որոշում կայացած չի, կգա ժամանակը կորոշենք եւ այլն, եւ այլն, ըստ էության չհաստատելով, որ իրանք գնում են Ռոբերտ Քոչարյանի հետ։ Կստացի այդ մասին տեղյակ է նաև Ռոբերտ Քոչարյանը։ Ավելին ասեմ, հարգելի Հայաստան խմբակցության պատգամավորներ, ձեզ տեղյակ պահեմ։ Արդեն պատրաստ է Ռոբերտ Քոչարյանի մոտ, ըստ էության պատրաստ է նաև մասնակցության ցուցակը, թե ովքեր են լինելու ցուցակում եւ ովքեր չեն լինելու։ Այդ մասին ուղղակի կուզեմ տեղյակ լինեք։ Ըստ էության այսօրվա Հայաստան խմբակցության սաստավից համարյա ոչ մեկ չի լինելու։ Հաստատ լինելու է Արեգնազ Մանուկյանը եւ մի քիչ տենց հաստատոտ լինելու է Էլինար Վարդանյանը։ Մնացած բոլորը, այսինքն Դաշնակցությունը մոտ առանձին ենք դնում, որովհետեւ Դաշնակցությունը շատ հնարավոր է եւ ըստ էության առանձին կգնա 2026 թվականին, մնացած բոլորը, ովքեր դաշնակցական չեն, այսինքն ըստ էության օրթոդոքս քոչարյանական են, իրանցից ընդամենը երկու հոգու հարցը այս պահին լուծված։ Մնացած բոլորին փոխարինելու են Կոչուբաևները մի կողմից, մյուս կողմից Դոլար Անդոյի այդ բանը, դաշինքը, այսինքն Դոլար Անդո եւ Կոչուբաևի այդ սիմբիոզից, այդպես դառնել է նոր դաշինք Ռոբերտ Քոչարյանի ազդեցության տակ գտնվող եւ բնականաբար այդ դաշինքի անցողիկ տեղերում հայտնվելու են միանգամայն լրիվ ուրիշ մարդիկ։ Ձեզ շնորհակալություն են հայտնելու ձեր ծառայությունների համար, թփթփացնելու են ձեր ուսին եւ դուք այս պրոցեսին չմիանալու եւ այլ տենց ամեն չորեքշաբթի ինտեք ֆրտոց ուտելու արդյունքում վարկաբեկված վիճակում գնալու եք տուն։ Սա ձեզ ասում եմ, որպեսզի դուք տեղյակ լինեք, կգա 2026 թիվ, այս լայվս պահեք, 2000 այդ ցուցակը պարզ կլինի արդեն տենց մի 8 ամսից արդեն հրապարակված կլինի։ Սա ձեզ տեղյակ եմ պահում։ Այս ես գիտեի, բայց ես ձեն չէի անում, որպեսզի չմտնեմ մատի ու մատանու արանքը, ես սա մասնավոր զրույցներում տարբեր Հայաստան խմբակցության պատգամավորների հետ այս թեմայով խոսել եմ, մնացած այս մասով ժամանակը ցույց կտա, ինչպես տեսնում եք, ժամանակը ուղիղ ցույց է տալի այն, ինչը ես ձեզ ժամանակից մի քիչ շուտ տեղեկացնում եմ։ Հա, հիշեցնեմ, որ ապրիլի 28-ին ես ասացի, որ Ռոբերտ Քոչարյանը դեմ է իմպիչմենտին, էլի եղան լիքը տենց աղեկտուր ինչ որ չքմեղացումներ, բայց իրականում ժամանակը ցույց տվեց, որ ես ճիշտ էի, այսինքն այսօր եղավ այդ հայտարարությունը։ Մինչև 2026 թվականը Ռոբերտ Քոչարյանը ոչինչ չի նախաձեռնելու։ Ասեմ ինչի, որովհետև իրան ձեռ է տալիս ստատուս քվոն այս պահի վիճակում, որը կա։ То есть ինքը որպես դիրքավորված է որպես ընդդիմության ընդհանուր օբշի առաջնորդ եւ իրան պետք է որ ինքը այս ստատուս քվոյով սենց գնան դեպի ընտրություններ, իսկ Նիկոլին հեռացնելու ցանկացած Նիկոլին հեռացնելուն ուղղված ցանկացած նախաձեռնություն Ռոբերտ Քոչարյանը անձամբ տապալելու է։ Սա ես ձեզ հստակ ասում եմ, որպեսզի իմանաք։ Ռոբերտ Քոչարյանին անհրաժեշտ է ստատուս քվո, այսինքն ինքը 2026 թիվ մտնի որպես ընդդիմության այսպես ֆավորիտ, առաջնորդ, ֆլագման, որ ինքն է, որ կա։ Ցանկացած այլ գործընթաց սասանում, կարա սասանի իր դիրքերը, չնայած անկեղծության համար եմ ձեզ ասում, իմպիչմենտի գործընթացը երբեք ուղղված չի եղել Ռոբերտ Քոչարյանի դիրքերը սասանելուն, դա իր հաշվարկներն է, Աստված իր հետ, ես ոչ մի բանով չեմ խառնվելու այդ դրան, հակառակը իմ կողմից եղել է առաջարկ, ընդ որում այդ առաջարկը ես մի քանի խողովակներով փորձել եմ Ռոբերտ Քոչարյանին փոխանցեմ, առաջարկը եղել է հետևյալը։ Ես առաջարկել եմ ամբողջ քաղաքական պատասխանատվությունը վերցնենք ես ու Էդգարը մեր վրա, այսինքն եթե իրանք կասկածում են, որ կարող է լինի տապալում, մենք պատրաստ ենք այդ քաղաքական տապալման պատասխանատվությունը վերցնենք անձամբ մեր վրա, որևէ քաղաքական հետք չթողենք ոչ մի ընդդիմադիր քաղաքական ուժի անձի վրա, եթե նույնիսկ կտապալվի, մենք կհայտարարենք, որ մենք ենք նախաձեռնել, շնորհակալություն, որով միացել է եւ այլն եւ այլն, Ժողովուրդ ջան, իրանց խիստ չդատեք, իրանք չեսնի եկան, միացան, դե հիմա չստացվեց։ Սա նույնիսկ որպես վստահ լինելով, որ հաջողվելու է իմպիչմենտի գործընթացը, պատկերացրեք, սա նույնպես որպես այսպես բան ձեռք մեկնելու ժեստ արվել է, որպեսզի հանկարծ ոչ մեկի մոտ կասկածներ ավելորդ չմնա, որովհետև կրկնում եմ, այս իմպիչմենտի գործընթացի համար պետք է ոչ թե պրոստը համախմբում, այլ պետք է չեսնի համախմբում, պետք է ազնվորեն բոլորը գան կպնեն իրար, ոչ թե ստիպված պարտադրված եւ այլն, այլ պետք է ասես կպնեն, որ կպնենք, ասես կռիվ տանք, պայքարենք, գնանք առաջ։ Էս է պետք։ Որպեսզի դա տեղի ունենա, ես կրկնում եմ, ի սկզբանե ես այս ձեզ չէի ասում, ես բան եմ արել, առաջարկել եմ ամբողջ պատասխանատվությունը հնարավոր պրավալի վերցնել իմ վրա եւ նաեւ այդ մասին խոսել եմ Էդգար Ղազարյանի հետ, Էդգար Ղազարյանն էլ պատրաստակամությունը հայտնել կիսել իմ հետ միասին այդ պատասխանատվությունը։ Ասեմ ձեզ, նույնիսկ քննարկվել է, եթե հնարավոր դեպքում նույնիսկ ինձ կբանտարկեն, պրավալի դեպքում։ Ես ասել եմ բանտից հայտարարություն բան կանեմ, կհրապարակեմ, որ ես եմ պատասխանատուն։ Ես, միայն ես եմ պատասխանատու, պրավալի պատասխանատուն ես եմ։ Հաղթանակը վերցրեք, վայելեք բոլորը։ Ես կլինեմ այդ վատը, որովհետև ես ոչ մի ընտրական պրոցեսի չեմ ցանկանում մասնակցություն ունենալ, դաժե արդեն խիստ կասկածում եմ, որ որպես ընտրող կմասնակցեմ 26 թվի ընտրություններին, թե ոչ։ Եթե, այսինքն, ես ամեն ինչ արել եմ, որպեսզի իմպիչմենտի գործընթացը Ռոբերտ Քոչարյանի երազանքների 2026 թվականի ընտրություններին բացարձակապես չհակասի։ Այսինքն դու այսօր կարաս անես իմպիչմենտ, հանգիստ նույն ձև կարաս անես 2026 թվի ընտրություններին։ Կոպիտ ասած, իմ առաջարկը եղել է, էլի սպասեք 2026-ին, բայց եկեք կպեք մի հատ մինչև 26-ը, իրար հետ հնարավորություն կա, շանս կա, կպնենք Նիկոլին հանենք։ Էս է եղել առաջարկը։ Ոչ մի թիրախավորում չի եղել Հայաստան խմբակցությանը, ընդհանրապես ոչ մեկին, բացի Նիկոլ Փաշինյանից։ Հենց որ այդ ամեն ինչը սուտ է։ Սա ֆիքսեցիք, Ժորժ ջան։ Կրկնում եմ, մինչև 2026 թվականը Ռոբերտ Քոչարյանը ոչինչ չի նախաձեռնելու։ Ըստ էության կարող է նախաձեռնվեն ինչ-որ անկապ մանր-մունր ինչ-որ փողոցյան եսի ինչեր, որոնք իրական բան չեն ունենալու, իրանց տակ գործընթաց պարլամենտական չեն ունենալու եւ դառնալու են վերջին տարիներին հերթական ձախողված շարժումներից, որից է մեկը։ Այդ դեպքում ես կոչ կանեմ, հարգելի ընկերներ, եթե ձեզ որևիցե մեկը կոչ կանիք, խնդրի, որ տիպը հելնեք փողոց, եթե չկա իմպիչմենտի թուղթ, որովհետև իմպիչմենտը միակ հնարավոր տարբերակն է Նիկոլ Փաշինյանից ազատվելու, եթե գոյություն չունի իմպիչմենտի նախաձեռնություն, որի տակ գոնե մեկ ստորագրություն կա պատգամավորի, ապա այդ բոլոր կոչերը իրանք ավանտյուրա են իրանցից ներկայացնում։ Եթե հավես ունեք Երևանի քաղաք, Երևան քաղաքի հետ կենտրոնական 4 փողոցներում ինչ որ հելնեք, քայլեք, ֆանարիկներ պահեք, հելեք արեք, եթե հավես ունեք։ Եթե չէ, այդ ամեն ինչը մի կապեք իշխանափոխության հետ, որոշ ավանտյուրիստներ կարող է օգտագործեն ձեր ընդդիմադիր կեցվածքը, ձեր բարկությունը այս իշխանությունների նկատմամբ ու իրանց քաղաքական շահի համար հանեն ձեզ մի երկու կռուկ նորից վրցնեն։ Այդ մասին իհարկե առանձին կխոսեմ։ Հիմա այսօրվա ասուլիսի մեջ եւս մի հատ շատ կարևոր արձանագրում եղավ, որ 2021 թվականի, որը ըստ էության Նիկոլ Փաշինյանին իշխանության բերելու գործընթաց էր, այդ ընտրությունները, այդ ընտրությունների փողոցը ընտրություններ տեղափոխելու նախաձեռնությունը եղել է Ռոբերտ Քոչարյանի նախաձեռնությունը։ Այսօր պարոն նախագահը ինքը իր ասուլիսում հայտարարեց, որ 2021 թվականին ինքն է ասել, որ պետքա գնալ ընտրություններին, ինչ որ հաշվարկների հաշվարկներ նկատի ունենալով, եւ նաեւ ինքը այսօր հայտարարեց, որ այդ հաշվարկները սխալ են դուրս եկել։ Չնայած չհայտարարել էր, մենք ընտրության արդյունքները տեսել ենք։ Այսինքն ինչ է ստացվում։ Ռոբերտ Քոչարյանը 2021 թվականին փողոցը, որը դուրս էր եկել փողոց, մարդիկ դուրս են եկել փողոց, որ Նիկոլին հեռացնեն, այդ փողոցը տարավ ընտրական պրոցեսներ, ինքն է այսօր հայտարարել, ես իհարկե վաղուց գիտեի, իր նախաձեռնությամբ տարել է դեպի ընտրական պրոցես, կստացի ինչը հիմա է ուզում անի, նորից նույն ձև տանի 2026-ին ընտրություններին, ինչ որ իրան մենակ հասու հաշվարկներին, հաշվարկներով, որը սխալ են դուրս եկել, տապալվել են։ Հիմա եւս ինչ որ հաշվարկներ կան, որ պետք է մենք տիպը գնանք 26 թվի ընտրություններին։ Ասեմ ձեզ, 21-ի համեմատ 26 թվին ողբալի վիճակում է ընդդիմությունը։ Դուք ինքներդ անզեն աչքով եք այս ավելի մանրամասն դրան կանդրադառնամ։ Հետևաբար ընտրությունների ձախողման, 21 թվականի ընտրությունների ձախողման ամբողջ պատասխանատվությունը Ռոբերտ Քոչարյանինն է։ Այսօր պարոն նախագահը այդ մասին հայտարարեց, ինչը իրականում ողջունելի է, որ մարդը այդ պատասխանատվությունը գիտակցեց, ասեց, որ այդ ձախողումը, որ եղավ 2021 թվականին, դա իմ նախաձեռնությունն էր, Ժորժ ջան, ես ձեզ փողոցից տարա դեպի ընտրություններ, չգիտեմ, այնտեղ էլի մարդիկ համաձայնվեցին, ինչ որ մարդիկ համաձայն չէին, հետո ես իմ ինչ բան, բայց իրականում ասեց, որ նախաձեռնությունը իրանն էր։ Եվ կրկնում եմ, նաև ասեց, որ ինքը ինչ-որ հաշվարկներ ուներ դրա տակ, որի մասին տենց էլ տեղյակ չեղանք ինչ հաշվարկներ էր ընդ որում։ Կարելի էր, ենթադրում կարելի էր ասել։ Նայեք, ինչ եղավ 21 թվականին, այս շատ կարևոր է, որովհետև նույնը փորձում են 26-ի վրա պրոյեկցիան։ 21 թվականին Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ կրելու եմ։ Ընդ որում ես այդ, քանի որ դեմից գիտեի, որ չի կրելու, ես այդ բոլոր սկրիները, ովքեր որ տենց գրեն, կրելու եմ, կրելու ենք, մնաց հաղթանակին մի օր, երկու օր, 10 օր, ինչ ասած բաներ էին գրում, այդ սա սկրիները պահել եմ։ Շատ սկրիներ կա, շատ խնդալու սկրիններ կա։ Հարցը դե գիտես, մարդիկ հանել են, ընդ որում ասեմ, դե 99%-ը հանել են այդ բաները իրանց այդ կրելու ենքները։ Մեկ-երկու ազնիվ մարդ է թողել, որը որ այն վաղտվանից էլ հավատացել է, հիմա այտենց արդեն էլ պրոբլեմ չի հանում, էլի, այդ ազնվորեն պահում է։ Հայտարարեց Ռոբերտ Քոչարյանը, որ կրելու եմ, տարավ փողոցը, արդեն դուրս եկավ փողոցային տրամաբանությունից, դառավ նախընտրական տրամաբանություն, հիշեցնեմ, այդ ժամանակ կար քաղաքական ճգնաժամ, ճգնաժամը այն էր, որ ազգային ժողովը այլևս չէր ներկայացնում այդ օրվա իրողությունը, այսինքն այս օրվա իրողության, հանրության տրամադրությունները, եւ ազգային ժողովի մեջ կար մեծ անդունդ, որը անհնար էր լցնել որևէ կերպ, բացի նոր ընտրություններով, ընտրություններ կազմակերպելուց եւ Նիկոլին լեգիտիմացնելով։ Հիշեցնեմ նորից, Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ կրելու ենք 2021 թվականին, հիշում եք այդ մասին։ Նաև կիսաձայն տարածում էին, որպես որ վստահ ժողովրդին վստահացնեին, որ Ռոբերտ Քոչարյանը կրելու է, կիսաձայն տարածում էր Ռոբերտ Քոչարյանի կողմից տարածում էր, որ ինքը Պուտինի ընկերն է, որ Պուտինը տեղյակ է, ախպեր ջան, в общем, սաղ նորմալ է, Պուտինի поддержкան կա, մենք կրում ենք։ Սենց թեզ էր տարածվում։ Այդ թեզից մի շատ լիքը տենց միամիտներ ոգևորվեցին, տենց եկան, սկսեցին կպնել Ռոբերտ Քոչարյանին, ինչ տիպը արդեն հասկանում էին, որ հեսա հաջորդ օրվա հաջորդ իշխանությունն է արդեն բիսպիցի, ու եկան մտան կպան այդ թեմային։ Հետո ստացվեց, որ Ռոբերտ Քոչարյանը խայտառակ պարտվեց ընտրություններում, այսինքն ոչ միայն չկրեց, այլև խայտառակ պարտվեց։ Հասկանում եք, ինքը եկել է, ես եկել եմ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու թեզով, կրելու ենք կարգախոսով, Պուտինի ընկերն եմ այս բագաժով, եկավ հասավ ընտրությունների ու կրվեց, խայտառակ պարտություն տեղի ունեցավ։ Այդ պարտությունը իմն էլ է, ասենց ասեմ, որ չմտածեք չարախնդում եմ, ես էլ պարտվեցի որպես ընդդիմություն։ Բայց ի՞նչ է ստացվում։ Ես Պուտինի ընկերն եմ ու կհաղթեմ ընտրություններում թեզը տապալվեց, ու մենք այտենց էլ չիմացանք այդ տապալման պատճառը, ժողովուրդ։ Այսինքն, այստեղ երկու պատճառ կարող լինի։ Կամ Քոչարյանը սուտ էր ասում, ինքը Պուտինի ընկերը չէր, այսինքն չկար տենց, Պուտինը չէր ասել դու կրելու ես, Ռոբերտ Սեթրակիչ, տիպ աբիձիշ, տենց գնա ու ես ամեն ինչով քեզ, տենց բան չէր եղել ըստ էության։ Բացարձակ չէր եղել։ Կարող է, պա старый ինչ-որ дружбе եւ այլն, ինչ-որ Պոզների մոտ եթեր եղավ, էս եղավ, այն եղավ, բայց ինչպես տեսանք, նույնիսկ այս բանի ԱՊՀ-ի բանը, Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահներ ղեկավարում բանի ԱՊՀ-ի դիտորդական առաքելությունը առաջին ընդունեց, շնորհավորեց Նիկոլին, ասաց Նիկոլը կրեց ու թողին գնացին տուն։ Հետևաբար տարբերակ առաջի՝ Ռոբերտ Քոչարյանը սուտ էր ասում, որ Պուտինը իր ընկերն է եւ Պուտինը ներգրաված է այս ընտրություններում, որպեսզի ինքը կրի։ Եւ երկրորդ տարբերակ՝ Պուտինի ընկերը, այսինքն Քոչարյանը սուտ չէր ասում, որ Պուտինի ընկեր էր, տենց էր, Պուտինի ընկերը ունենալով Պուտինի աջակցությունը պարտվեց պատերազմից հետո հեղինակազրկված Նիկոլ Փաշինյանին։ Ըստ ճաշակի ընտրեք, որ տարբերակն եք ուզում։ Պուտինի ընկերը կրվեց Նիկոլին, թե Պուտինի ընկերը չէր, ինքը պրոստը ձեզ խաբում էր, որ տենց դուք սաղը հավաքվեիք իր շուրջ։ Հիմա մի հատ ուշադրություն, շատ կարևոր բան եմ ասում։ Ինչի սաղիք մոտ այդ հարցը հիմա առաջանում է, գիտեմ։ Ինչի է Ռոբերտ Քոչարյանը սենց անում։ Այդ լոգիկան, դուք տեսնում եք այդ ամեն ինչը ձեր աչքի առաջ է տեղի ունենում, բայց ոչ մեկը չի հասկանում, իրականում չեք տրամաբանական չեք կարող հասկանալ, թե ինչի է Ռոբերտ Քոչարյանը տենց անում, ինչի է տորպեդահարում Նիկոլ Փաշինյանի հեռացման մեր բոլորի ուղղված ջանքերը, ինչի է մարդկանց խաբում փողոցից տանում փողոց բան ընտրությունների ունդ է կրվում, ինչի է ուզում, որ հիմա նորից 2021 թվի նման 26 թվին էլ մի բան խաբի, բան անի, սենց ու տենց սխսնի անցնի։ Ինչի է անում այդ մարդը, մոտիվը ո՞րն է այդ մարդու։ Սա այդ մոտ այդ հարցը առաջանում է, չէ՞։ Հիմա լսեք պատասխանը։ Իրականում ուզում եմ սկսեմ հետևյալ մտքից։ Թե Ռոբերտ Քոչարյանը եւ թե Սերժ Սարգսյանը ունեն մի շատ հետաքրքիր նմանություն իրար հետ։ Թե Ռոբերտ Քոչարյանը եւ թե Սերժ Սարգսյանը որպես քաղաքական ասելիք, իրանք շատ արդյունավետ նախագահներ են եղել, իրանք շատ արդյունավետ պետական գործիչներ են եղել, այդ մասով ոչ մեկ չի բանանում, իրանց փառքի դափնիները չի վերցնում, բայց այս պահի դրությամբ քաղաքական ասելիքից այս երկու անձերի մասին է խոսքը, սա հանկարծ չպրոյեկցել Հանրապետական կուսակցության վրա, որովհետև դա լրիվ ուրիշ կինո է, Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյան անձերի մասին է խոսքը։ Երկուսի քաղաքական ասելիքը այս պահի դրությամբ սահմանափակվում է Նիկոլ Փաշինյանի հեռացման օրակարգով։ Այսինքն, երկուսն էլ ասում են Նիկոլը պետք է գնա։ Ուրիշ ասելու բան չունեն։ Ոչ մի այլևս ասելու, քաղաքական ասելիքի առումով թե Ռոբերտ Քոչարյանը եւ թե Սերժ Սարգսյանը երկուսն էլ ունեն ընդամենը մեկ ասելիք։ Այս նմանությունն է իրանց։ Իսկ տարբերությունը կայանում է նրանում, որ Սերժ Սարգսյանը համակերպվել է նրա հետ, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը հեռանա, ինքը քաղաքական ասելիքի բացակայության, այլ ասելիքի բացակայության պատճառով գնալու է թոռների հետ զբաղվի, թոռ մեծացնի։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը փորձում է ամեն գնով մնա քաղաքական իր ներկայությունը պահպանի։ Հասկանում եք, երկուսն էլ, Սերժ Սարգսյանն էլ, Ռոբերտ Քոչարյանն էլ քաղաքական ասելիքի մասով ունեն ընդամենը մեկ ասելիք, հանրությանը ներկայանալու մեկ ասելիք, դա Նիկոլ Փաշինյանի հեռացումն է։ Եթե նույնիսկ պատկերացնենք, որ վաղը չէ մյուս օրը Նիկոլ Փաշինյանը հեռանում է, Սերժ Սարգսյանը որևէ այլ քաղաքական ասելիք այս պահի դրությամբ առաջարկ չունի, ինքը ենթադրում եմ նաև կարող է մնա կուսակցության ղեկավար, զուտ կուսակցական այսպես գործերով զբաղվի, չգիտեմ, թոռ մեծացնի, բան, այսպես բաներով զբաղվի։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը դեմ է դրան։ Ռոբերտ Քոչարյանը ուզում է, որ նույնիսկ Նիկոլ Փաշինյանի հեռանալուց հետո, եթե տենց բան կա, ինքը անպայման մնա քաղաքական դաշտում, իր քաղաքական ազդեցությունը պարտադիր կերպով պահի դաշտում որպես ազդեցություն։ Պլան մաքսիմում այն է, որ Նիկոլին հեռացնել միայն այն դեպքում, եթե Ռոբերտ Քոչարյանն է գալու, ստեղ աշխատում է այն սկզբունքը Ռոբերտ Քոչարյանի մոտ, որ կամ ես կլինեմ հաջորդ իշխանությունը Նիկոլից հետո, կամ կմնա Նիկոլը հավերժ, այնքան ինչքան որ դուք տենց ինչով կթուլանա, չգիտեմ, ինֆարկտից կմեռնի, դեպրեսիայի մեջ կընկնի ու այն հարմար պահին, երբ որ հենց կարանա Քոչարյանը պասը վերցնի իշխանությունը, այդ ժամանակ նոր կարելի է անել իշխանափոխություն։ Սա այդ հիմնական տարբերությունն է Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի։ Այդ տարբերությունը ակնհայտ դրսևորվում է նաև նրանց գործելաոճի, շփումների մեջ։ Օրինակ, Սերժ Սարգսյանը լրիվ բաց է բոլոր տեսակի հանդիպումների, բոլոր տեսակի քննարկումների, բոլոր տեսակի առաջարկների համար։ Այսինքն, եթե դուք ունեք ինչ-որ առաջարկ, ունեք ինչ-որ մտահաղացում, որ դուք կարաք Նիկոլ Փաշինյանին հեռացնեք, հավատացնում եմ ձեզ, ձեզանից ոչ մի ջանք հատկ առանձնապես չի պահանջվում, որպեսզի դուք, եթե ոչ ուղիղ, ապա գոնե շատ արագ եւ կարճ միջնորդավորված այդ ձեր ասելիքը ներկայացնեք եւ անպայման ստանաք Սերժ Սարգսյանի աջակցությունը, եթե իհարկե ինքը դա գտնի որպես խելքին մոտ։ Այսինքն ամեն դեպքում դուք լսված կլինեք։ Հակառակը Ռոբերտ Քոչարյանի մոտ է։ Նայեք, մենք արդեն 2 ամիս է անդադ խոսում ենք իմպիչմենտի մասին, մենք ներկայացնում ենք դրա տարբեր ասպեկտները, դրա մասին տարբեր լեգենդներ են փորձում փչեն հյուսեն, թե նիկոլականները եւ թե Քոչարյանի պաշտպանող ինտերնետային պաշտպանները եւ այլն։ Մինչեւ հիմա մենք բազմաթիվ փորձեր ենք արել Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպելու եւ ոչ միայն Ռոբերտ Քոչարյանի, այդ մասին առանձին լայվով ձեզ մանրամասն կասեմ, նկատի ունեմ այդ թևից, մինչեւ հիմա չի ստացվել այդտենց հանդիպում։ Մեր հետ մերժել են բոլոր այն հանդիպումները այն մարդիկ, ովքեր աֆիլիացված են Ռոբերտ Քոչարյանի հետ եւ ինքը անձամբ Ռոբերտ Քոչարյանը։ Այսինքն չի եղել, հասկանում եք, այտենց չկա տենց բան, որ Ռոբերտ Քոչարյանը մտ ուզենա լսի հələ ախպեր, մենք ինչ ենք ասում, կարող է խելքին մոտ բան ենք ասում, կարող է լավ բան ենք ասում, կարող է լինող բան ենք ասում։ Չէ, իրանք տենց դեմից հայտարարում են, դա տենց, չէ, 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 դա անլուրջ, դուք սահմանադրությունն են հղում անում, դա անլուրջ է, ինչ-որ sense բաներ են ասում, քաշվում են մի կողմ։ Հետևաբար անհնար է գնահատել իրանց գործելաոճը կոնստրուկտիվ, այսինքն իրանք միտված չեն Նիկոլ Փաշինյանին հեռացնելուն։ Իրանք միտված են այս քաղաքական դաշտի այս պարադիգման պահպանելուն մինչև 2026 թվականին։ Այս պարադիգման քաղաքական դաշտի չի պահպանվելու, պարոն նախագահ, ես ձեզ թույլ տվեք ձեզ զեկուցեմ, որ պարադիգման չի պահպանվելու։ Այս պարադիգման ոչնչացվելու է, նոր քաղաքական պարադիգմա է ստեղծվելու, որտեղ ի դեպ ասեմ, կարող եք հանգիստ տեղավորվել, այսինքն էս չի որ ձեզ դուրս մղելու խնդիր է դրած, հանգիստ կարող է տեղավորվի Լևոն Քոչարյանը, հանգիստ կարող է տեղավորվի Հայաստան խմբակցության ցանկացած պատգամավորը, ձեր կուսակիցները, ձեր ընկերները, Բագրատ Սրբազանը, որին փորձում եք բան անեք, տենց ինչ-որ առաջ բրդեք, որպես փողոցային լիդեր բան անեք, հա, տենց թողեք միշտ դաշտում։ Այսինքն բոլորը կարան հանգիստ տեղավորվեն այդ պարադիգմայում, բայց ուրիշ լոգիկայի մեջ։ Իմ ասածը այն է, որ եկեք էլի սաղս լինենք այդ սենյակում, ոչ մեկ դուրս չգա, չեմ ասում դուրս գա, բայց եկեք սաղս Նիկոլին հանենք։ Սա եմ ես ձեզ առաջարկում։ Դրա փոխարեն ինչ որ տենց մանկական խաղեր ա տեղի ունենում, մանկական արդարացումներ, հասուն մարդկանց, պատգամավոր մարդկանց դնում եք վատ վիճակի մեջ, դնում եք վատ վիճակի մեջ, չէ, քաղաքական ինքնասպանության եզրին եք դնում եւ նույնիսկ անկեղծ չեք իրանց հետ, որ իրանք չեն լինելու ձեր հաջորդ 2026-ի ցուցակում, այդտեղ էլ անկեղծ չեք իրանց հետ, նույնիսկ ձեր թիմակիցների հետ։ Ինչ ա սպասվում 2026 թվականին, եթե Քոչարյանի, Ռոբերտ Քոչարյանի ցանկությամբ Նիկոլը եւս 1 տարի մնա։ Ոչինչ։ Այդքան չարչրկված այդ Գյումրու ընտրությունները ցույց տվին, բան չէ։ Հիշեք, մարդիկ, ովքեր ցանկանում են Նիկոլ Փաշինյանին պահպանել իշխանության, այդ մարդկանց կարաք իրանց այդպես խոսույթով, wording-ով, արտասահմանյան բառեր ասեմ էլի, մոդա է այս օրվա, իրանց wording-ով շատ նման են իրար։ Այդ wording-ի մեջ շատ կարևոր տեղ ունի հետևյալ արտահայտությունը։ Գյումրու ընտրությունները ցույց տվեցին, որ եթե տենց բան եք լսում մեկից, վստահ եղեք, այդ մարդու խոսքը միտված է Նիկոլ Փաշինյանին բան անելու, պահպանելու մինչև 2026 թվական։ Դա միտված է իրանց այսօրվա անգործությունը, ոչինչ չանելը, ՔՊ-ից ամեն չորեքշաբթի քֆուր քյաֆար ուտելը, տենց գլուխները կախ, այդի արդարացնելուն ա ուղղված։ Գյումրու ընտրությունները ցույց տավ։ Գյումրու ընտրությունները ցույց տվեցին, որ ընդդիմությունը ողորմելի վիճակում ա գտնվում, որովհետև եթե մինչև Գյումրու ընտրությունները ընդդիմությունը տարբեր համայնքներում միանձնյա հաղթում էր, Գյումրու ընտրություններին հասանք արդեն կտրակցոն կարկատան, սա նրա բարեկամն ա, սա նրա հետ ինչ-որ 100 թվից հարց ունի, եկեք հարցերը դրեք մի կողմ, բան արա, դու երկու հատ ձեն տու, դու կես հատ եսին ինչ դու, սենց կտրակցոն արեցինք, վերադարձանք այն վիճակին, ինչը կար մինչև այդ ընտրությունները, այսինքն Վարդան Ղուկասյանը այնտեղ քաղաքապետ էր, հեղափոխությունից հետո այնտեղ քաղաքապետ դարձավ Սամվել Բալասանյանը, հետո նորից Վարդան Ղուկասյանը, այտենց մենք անունը դրեցինք հաղթանակ, ծափ տվեցինք, անցանք։ Քաղաքացիական պայմանագիրը երբեք Գյումրիում իշխանություն չի ունեցել, այսինքն երբեք քաղաքապետ չի ունեցել, էդ էլ եմ ձեզ խաբում, որ մենք պահեցինք, որ բանը ՔՊ-ն չվերարտադրվի, բան եւ այլն, այտենց խնդիր գոյություն չուներ։ Հետևաբար այն մարդիկ, ովքեր ասում են, հարգելի ժողովուրդ, լսեք ձեզ, ովքեր ասում են Գյումրու ընտրությունները ցույց տվեցին, որ այդ բառակապակցությունը թե ասում են, վստահ եղեք, իրանք ամենայն հավանականությամբ աֆիլիացված են Ռոբերտ Քոչարյանի կռուգի հետ, ամենայն հավանականությամբ վճարվում են այդ խոսույթը ձեզ հասցնելու համար եւ փորձում են Գյումրին ընտրությունները ցույց տվեցին, որ խոսույթով արդարացնեն իրանց այսօրվա մինչև 2026 թվականի ընտրություններ անգործությունը, ծուլությունը, վախկոտությունը, անվճռականությունը եւ քֆրտոց ուտելը ՔՊ-ից ազգային ժողովում։ Էսի պրոստը որ իմանաք, Գյումրի ընտրությունները ցույց տվեցին, որ ուրեմն Գյումրի ընտրությունները ցույց տվեցին, որ ընտրողը զզվել է, զզվել է ընտրություններից։ Ամենայն հավանականությամբ ինչ տեղի կունենա 2026-ին։ Մեզ լայվը կարաք պահեք 26-ի ընտրություններից հետո բացեք նայեք։ Քոչարյանը կստանա 6-7% ինչ որ մի հատ մանդատ, լավագույն բաներն եմ ասում ձեզ։ Այդտեղ այսօրվա օրթոդոքս քոչարյանականների փոխարեն կլինի Կոչուբաևը, կլինի Դոլար Անդոն, էլի անպայման այդ 6-7%-ի մեջ։ Դաշնակցությունը եթե առանձին մասնակցի, մի 6-7% էլ Դաշնակցությունը կունենա։ Այն որ սենց հալա սենց ջոմար, սենց աղայավարի, ասում եմ, ՀԿ-ն էլ մի 6-7%։ Այդ 7%-ներով բարձրով եմ ասում, էլի 7-երը գումարում ենք իրար։ Ստացվում է 21% ձայն։ Մնացած ամբողջ տոկոս ձայները գնալու է կամ իշխանությանը, հեսա կբացատրեմ ինչ մեխանիզմով, այսինքն Նիկոլ Փաշինյանին, եւ տարբեր մանր-մունր բաներին, կուսակցություններին փոշիացվելու է ձայները, որը ի վերջո ֆռալու է դառնա նորից այդ փոշիացված ձայները իշխանության ձայն։ Ասեմ ձեզ, բոլոր սոցհարցումները ցույց են տալի, որ ընտրողը զզված է իշխանություններից, նույնչափ զզված է ընդդիմությունից։ Սա ես ներկայացրել եմ, այս երևույթը կոչվում է ընտրական բոյկոտ, հա, ընտրողը իր դիրքորոշումը ընտրությունների նկատմամբ արտահայտում է չգնալով։ Նիկոլ Փաշինյանը իր ադմինիստրատիվ ռեսուրսով իր ընտրողներին քշելու է բերի ընտրությունների եւ ՀԱՎԿ-ն ապահովելու է իր ընտրողների ՀԱՎԿ-ն ապահովելու է պարտադրված կերպով։ Դուք չեք կարանալու ձեր ընտրողներին հանեք տնից, բերեք ձեզ ընտրելու։ Հետևաբար ՀԱՎԿ-ն բարձրանալու է Նիկոլի ընտրությունների, ընտրողների քանակի շատությամբ։ Եվ դուք այդ 7%-ը լավագույնն եմ ձեր ասում, սենց այն որ սենց աղավարի տալիս եմ էլի ձեզ այդ տոկոսները, 3 հատ 7% եմ տալիս ձեզ, 21% ամբողջ հավաքական ընդդիմությունն է ալնելու, մինչև 2031 թիվը նստելու է ատե քֆրտոց լսի ՔՊ-ից, էլի ելել են ասեն թալանչիներ, նախկիններ, ասես բաներ են անել, դուք էլ էլի տենց գառնուկների նման գլուխներդ կախելու եք եւ կրկնում եմ, դա անելու են արդեն լրիվ ուրիշ մարդիկ, ոչ թե այսօրվա մարդիկ։ Խիստ կասկածում եմ, որ օրինակ Ասպրամ Կրպեյանը կլինի այդ ցուցակում, խիստ կասկածում եմ, որ օրինակ Ագնեսա Խամոյանը կլինի այդ ցուցակում։ Սենց հիմա անունը չեմ, բայց ես ձեզ հստակ ասեցի ովքեր են տեղավորված այդ ցուցակում։ Արեգնազ Մանուկյան, այս պայդրությամբ, Դոլար Անդոյի Քվոտաև եւ Էլինար Վարդանյան։ Այդ ինչի, դա ես հետո կասեմ ձեզ, դրա քաղաքական նպատակադրությունը Էլինարին այդքան հաստատ չի, էլի, հաստատ Արեգնազին է։ Հիմա այս այսինքն մեզ առաջարկում են եկեք սպասենք, ոչ մի բան չանենք, որ 26 թվին մի հատ էլ հելնենք ժողովրդին փորձենք խաբենք, ասենք կրելու ենք, Պուտինի ընկերն ենք, եսի ինչ ենք, եսի ինչ ենք, մի հատ էլ դմփցնեն, ընտրվեն, լեգիտիմանան, ոնց որ 21 թվին լեգիտիմացան ու եւս 5 տարի տես նստենք էշեշ սաղ ժողովրդով սպասենք, որտեվ ընկել ենք էշեշ ինչ որ մարդկանց խելքին, ովքեր ոչ մի ծրագիր չունեն։ Բանից պարզվեց այսօր Ռոբերտ Քոչարյանի ասուլիսի բանից հարցազրույցից ես հասկացա, որ ինքը ծրագիր չունի էլ ընդհանրապես։ Ասում են ծրագիր ունես, ասում է, չէ, ասում է, ես դուք տենց կարաք տենց վիզուալ ջոգեք, որ մարդը կարող մարդ է։ Ես կարող մարդ եմ, ինձ ընտրեք, դաշնդս տեղում կջոգենք ինչ ենք անում։ Այսինքն այդ մարդը դժա ենթադրում եմ ալարել է, ծրագիր մի հատ գրի, то есть կոպիտ ասած Արցախի հարցով ինչ անելու, այս մյուս տնտեսական բան չկա տենց մի բան։ Այս մարդը ծրագիր չունի, ասում ախպեր, ես նորից գալու է ֆռա կրելու ենք դվա, ես Պուտինի ընկերն եմ, եկեք ինձ ընտրեք։ Այսինքն այն առաջարկը, որ ձեզ ժողովուրդ ջան անում են Նիկոլ Փաշինյանին հեռացնելու նպատակով յանիմ, էդ էլ այդ առաջարկը ռեալ չի, հասկանում եք։ Այսինքն ձեզ առաջարկում են այսօրը ոչ մի բան չանել, 2026-ին մի հատ մի կռուգ էլ ժողովրդին խաբենք, փորձենք բան տեղավորվենք, մի քանի հատ պատգամավոր գնանք պայեստկեքի ՔՊ-ականների հետ։ Էս է առաջարկը։ Դրան հակառակ կա մի առաջարկ, դա չեսնի իմպիչմենտի առաջարկն է։ Սենց ասեմ ձեզ, ստացվում է, կամ ընդդիմությունը համախմբվում է, հիմա էլ ուշ չի, իրական օրակարգի շուրջ, կարանք համարենք, որ մինչև այս պահը իրանք չգիտեին, մեր ընդդիմադիրները տենց շատ չեն խորացել, չեն խորանա, բայց կամ հիմիկվանից, այս պահից համախմբվում է, Նիկոլին իր թասիբը հավաքում է, իր արժանապատվությունը հավաքում են այդ ընդդիմադիր պատգամավորները, չէ՞ որ իրանց են անդադ հայհոյել, իրանց են նսեմացրել բոլորի աչքի առաջ, իրանց են ստորացրել։ Այդ մարդիկ հավաքում են իրանց թասիբը ու իրական, անկեղծ, պատրաստ են բոլորի հետ հանդիպեմ, մանրամասն պատմեմ ինչ ենք մենք պլանավորել, այսինքն տտել խնդիր չկա, բացարձակ խնդիր չկա, փակ նախաձեռնություն չի էս։ Պատրաստ եմ անհատապես համոզեմ այդ մարդկանց, որ դա ելնող բան է, այսինքն ասեմ, խոսամ անենց, որ իրենց համոզիչ դառնա այս ամեն ինչը։ Բայց հարգելիներս, կամ բացում եք ձեր գիտակցությունն ու ներս եք թողում, որ մենք գանք սկսենք ասել ձեզ, բացատրել, պատմել, թե ինչ ենք բան անում, պատկերացնում իմպիչմենտի գործընթացով, եւ դուք չեսնի ազնիվ կպնում եք, իրական կպնում եք իմպիչմենտի գործընթացին, կամ այդ լուրջ կռվի փոխարեն, որը մենք իրար հետ կարանք տանք, դուք դառնում եք Նիկոլի հանցակիցը։ Հետևաբար այն մարդը, ով որ ձեզ առաջարկում է սպասել 2026 թվականին, այդ մարդը ուղիղ պատասխանատվություն է կրում այս պահից սկսած մինչև 2026 թվականի ընտրություններ Նիկոլի կողմից ցանկացած հանցագործ արարքի համար։ Ցանկացած հանցագործ արարքի համար դառնում է Նիկոլ Փաշինյանի հանցակիցը։ Այսինքն ոչ թե տիպա, չգիտեմ, չէր տեսել, չէր, այլ ինքը հանցակից է դառնում Նիկոլ Փաշինյանին։ Խոստանում եմ ձեզ, պատմության մեջ տենց էլ գրվելու է, որ Նիկոլ Փաշինյանի հանցակից ընդդիմությունը, եթե տենց դա լինի, էլի, ես չեմ ուզում, եւ Նիկոլ Փաշինյանի հանցախումբը, հա, սենց ա լինելու, որտեւ հանցախմբի մեջ ամեն մեկը դերակատարում է ունենում։ Եթե դուք Նիկոլ Փաշինյանին քննադատելը համարում եք ընդդիմադիր գործունեություն, ապա հիասթափեցնեմ ձեզ, Արսեն Թորոսյանն էլ է քննադատել Նիկոլ Փաշինյանին, շիշ բռնողն էլ է քննադատական խոսք ասել ազգային ժողովում, բայց դրանից ոչ մի բան չի փոխվել, ամեն մեկը իր դերակատարումը ունի այդ հանցախմբում։ Ուրեմն կրկնում եմ, ընդդիմությունից ում ստրատեգիան այն է, քֆրտոց ուտենք, հով լռվենք մինչև 2026 թվական, ընտրություններն էլ մի բան խաբենք այս ժողովրդին, մեկը հարիֆ է այս ժողովուրդը, հանցակից է Նիկոլ Փաշինյանին, կրում է Նիկոլ Փաշինյանի գործունեության ամբողջ պատասխանատվությունը։ Շնորհակալություն։